Հայաստանը ըստ հանրապետության գլխավոր դատախազի ամեն տարի Իրանի դատախազության հետ շուրջ 20 հարցում է ունենում։ Իրանի քրեակատարողական հիմնարկներում Հայաստանի քաղաքացիներ չկան, բայց մեր երկրում այս պահին պատիժ է կրում Իսլամական հանրապետության ավելի քան 10 քաղաքացի։ 25-ին էլ անցյալ տարի հանձնել է պատժի կրումը շարունակելու համար։ Այս ամենն իրականացվել է դիվանագիտական երկկողմ հարաբերությունների շնորհիվ։ Իրանի հետ մենք հարևաններ ենք և տնտեսական հարաբերությունների ապրանքաշրջանառության ոլորտները զարգացել են այն աստիճանի, որ բերել են տնտեսական հարաբերությունների խորացման և բնականաբար իրավական կարգավորման հարցերը պիտի կարողանան ապահովել այս հարաբերությունները։ Թմրամիջոցները ամբողջ աշխարհի համար դարձել են չարիք, Իրանից Հայաստան դրանց ներկրման դեպքեր նույնպես կան։ Իրանի գլխավոր դատախազն ասում է, իրենց երկիրը պարբերաբար բախվում է թմրամիջոցների հետ կապված խնդիրների։ Աղվան Հովսեփյանը վստահեցնում է, Հայաստանը չի եղել և չի դառնա թմրամիջոցների տարանցման երկիր։ Իսլամական հանրապետությունը նույնպես պայքարում է դրա համար։ Իրոք, Իրանի Իսլամական հանրապետությունում լուրջ պայքար են ունենում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ և պայքարը այն աստիճանի, որ ոչ թե թղթով ու գրիչով, այլ իրավապահ մարմինները ստիպված զենքը ձեռքին են այդ պայքարում այդ բանդաների դեմ։ Մենք պայքարում ենք թմրամիջոցներ տարածողների և արտահանողների դեմ։ Նաև մեր բոլոր հարևաններին տեղեկացրել ենք, թե պատրաստ ենք համագործակցել թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարում։ Ներկայում Իրանի դատապարտյալների 44%-ը պատիժը կրում է հենց թմրամիջոցների ապօրինի շրջանառության և իրացման համար։ Նման հանցագործության համար հարևան երկրում դատապարտում են մահվան, ցմահ բանտարկության, ինչպես նաև գույքի արգրավման։ Պատժաչափը կախված է թմրամիջոցի տեսակից ու քանակից։ Հերոին ձեռք բերելը կամ իրացնելը, օրինակ, մահապատիժ է ենթադրում։ Ինչ պատիժ կստանան այն իրանցիները, որոնք փորձել էին 90 կիլոգրամ թմրամիջոց ներկրել Հայաստան, դեռ հայտնի չէ։ Նրանց դատավարությունը Հայաստանում շարունակվում է։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։